Պաշտպանության նախարարության բյուջեն ինչ հիմնավորմամբ կրճատվեց։ Բան կարող ես հստակեցնել։ Պարզապես Բոլոր բարեփոխումները իրենց ընթացքը շարունակելու են, իսկ բյուջեի կրճատման ձեր ձևակերպման կրճատման։ Բայց Չէ, արդեն երեկ կար կառավարության բյուջեն։ Գտաք։ Հա, ասեք։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Ազգային ժողովի ամբիոնից ի պատասխան պատգամավորի հարցին հանգամանալից ներկայացրել է։ Իսկ ամենից կարևորը, որ որևէ մեկնարկած բարեփոխում իր մեկնարկը չի կանգնեցնելու եւ դա ընթացս իր տրամաբանական ավարտին Բայց եթե պակասում է միջոցները, այդքան դա արդյոք չի ազդելու ռազմական գնումների ծավալների նվազման վրա։ Պաշտոն է, ես ֆինանսաբյուջետային այդ ոլորտային խնդիրներին չափից ավել ծանոթ չեմ եւ ես չեմ ցանկանա ոչ մասնագիտական հիմնավորումներ ներկայացնել, որոնք հետո կարող են քննարկման առիթ դառնալ։ Ես միայն կարող եմ պնդել, որ մեկնարկած որևէ դրական բարեփոխում չի Շատ լավ, հիմնավորումը ինչու կրճատվեց, ո՞րն է հիմնավորումը այդ մեկի։ Կամ որ ծրագրերն են տուժելու։ Հնարավոր ծախսեր էին ավել։ Կտակ փոխնախարարի հետ շփվի։ Շնորհակալություն, ես կարծում եմ Չասեցիք հիմնավորումը։ Լավ քննարկում։ Կարող է ձեզ Տիգրան, տեսեք, երեկ բյուջեի նախագիծը։ Կարող եմ մեր 100 միլիարդ Ես այնքան եմ խոսելու այդ մասին։ Ասեք, այսինքն որ Հիմա ոչ, բայց ապագայում այդ բյուջեի քննարկման ժամանակ ես շատ-շատ եմ խոսելու եւ դուք հիմնավորված կասեմ, թե մեր ձեր պատկերացումները այդքան էլ չեն համապատասխանում այդ թվերի տրամաբանությանը։ Շատ լավ։